Բարի երեկո։ AMGA, Armenian Media Group of America հեռուստաընկերության եթերում հայ շոուն է Հովհանես Բաբախանյանի հետ։ Կարճատև գովազդային դաթարից հետո ես կներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Մնացեք մեզ հետ։ Երևան պրինտինգ դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատուն։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան պրինտինգ։ If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզմամբ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները՝ բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դրսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. Գրկին բարի երեկո։ Մենք վերադարձանք ստուդիա եւ այժմ պահն է ներկայացնելու իմ այսօրվա հյուրին։ Նա տիրապետում է բազում մասնագիտությունների եւ այդ բոլոր մասնագիտությունների մեջ նա մասնագետ է, այսինքն արհեստավարժ, այլ կերպ ասած պրոֆեսիոնալ։ Ինչու՞, որովհետեւ նա ստացել է համապատասխան կրթություն եւ բացի կրթություն ստանալուց նա նաեւ շատ հետաքրքրասեր անձնավորություն է եւ պահանջկոտ իր իսկ անձի նկատմամբ եւ խորությամբ է ուսումնասիրում բոլոր այն ոլորտները, որոնց նա իսկապես տիրապետում է որպես պրոֆեսիոնալ։ Կարծում եմ կռահեցիք, իմ հյուրը Մարատ Հայրապետյանն է։ Բարի երեկո։ Բարի ողջույն։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, պարոն Հայրապետյան։ Շնորհակալ եմ ինձ հրավերելու համար, սիրելի պարոն Բաբախանյան։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ սկսել սկզբից, ինչպես ամեն անգամ հայ շոուն սկսում է սկզբից։ Ես արդեն ասացի հեռուստադիտողին, որ մեր հյուրը Մարատ Հայրապետյանն է, մարդ, որը իսկապես պրոֆեսիոնալ առումով տիրապետում է մի քանի մասնագիտությունների եւ խորությամբ է ուսումնասիրել։ Այս ամենի մասին մենք կգանք այսպես աստիճանաբար, քայլ առ քայլ, բայց նախ ուզում եմ հարցնել ձեր նախնական կրթության մասին։ Քեզ կտակ, քեզ լուրջ պիտի ասեմ, երբեք որևէ տեղ չեմ ասել, թող էքսկլյուզիվ էքսկլյուզիվ լինի, բայց մեր պարարվեստի ամենակարկառ ու ներկայացուցիչներից մեկը, անունը չեմ ուզում տալ, ինձ ասաց, Մարատ, փաստորեն միակ բանը, որ չես կարող դառնալ, ըստ նրա թե տեսնում եմ ինչա կատարվում, միակ բանը, որ չես կարող դառնալ, դա կաթողիկոսն է։ Ես էլ ասացի, այդքան միշտ ապի եզրահանգման գալու, որովհետեւ դեռ ամուսնացած չեմ։ Ով գիտի։ Շատ լավ։ Ուրեմն սպասենք։ Լավ։ Սկսենք ձեր նախնական կրթությունից։ Նախնական կրթությունը իբրև երաժիշտ էր, ես գաղտնիք չէ, որ սովորել եմ բացի հանրակրթական դպրոցից, սովորել եմ նաև երկու, զուգահեռաբար երկու երաժշտական դպրոցներում, դաշնամուր կոմպոզիցիա, մի ուրիշ տեղ դաշնամուր եւ վոկալ, եւ այնուհետեւ տեղափոխվել եմ կոնսերվատորիա, որտեղ նորից շարունակել եմ սովորել երկու մասնագիտությամբ, որպես սիմֆոնիկ օպերային դիրիժոր եւ որպես կոմպոզիտոր։
Երկիչներ արդեն կողքից, որովհետև երրորդ հինարավորությունը օֆիցիալ տարբերակ չէր, եւ երբ ուսանում եմ որպես կոմպոզիտոր, իմ սիմֆոնիկ օպերայի դիրիժորության դասախոսը, ժողովրդական արտիստ Յուրի Դավթյանն ասաց, ես քո մեջ դիրիժորական մեծ ձիրք եմ տեսնում, եւ խորհուրդ եմ տալիս, որ պարզապես այն տիրապետելու մակարդակից տեղափոխվես այն մասնագիտորեն տիրապետելու մակարդակ, եւ որպես դիրիժոր նաեւ հանդես գալ։ Ասացի շատ լավ, եւ հաջորդ տարի զուգահեռաբար ընտրեցի նաեւ դիրիժորության ֆակուլտետը։ Ասեմ, որ բացի ձիրքից, ընդունակություններից, դասախոսների կարծիքից, ես փոքր հասակում, այ ես շատ կուզեի, որ իմ երեխան նույնպես օրինակ 6-7 տարեկանում հստակ իմանար ինչ է ուզում դառնալ եւ այդ ճանապարհին աշխատել, որովհետեւ երբ ես շատ փոքր էի, ընդհանրապես 6 տարեկան էի, երբ ինձ ասում էին ինչ ես ուզում դառնալ, ես ասում էի երգիչ, բժիշկ, դիրիժոր։ Ես հստակ, այո, եւ նույնիսկ նշում էի, որ երգիչ, վիրաբուժ, ոչ թե բժիշկ ուղղակի, վիրաբուժ եւ դիրիժոր։ Այսինքն հստակ 3 մասնագիտություն էին, որոնց նկատմամբ իմ սերը արդեն պարզորոշ հստակ երևում էր հենց 6 տարեկան հասակում։ Եվ կյանքը այնպես դասավորվեց, որ կարծեք թե 3-ն էլ այսպես եկան ինչ-որ մի կետի։ Այո։ Պաստորեն Երևանի Կոմիտասի անվան պետկոնսերվատորիան անմիջապես հանրակրթական դպրոցից հետո էր։ Անմիջապես հանրակրթական դպրոցից հետո էր, որտեղ ես ստացա մագիստրոսի աստիճան իբրև կոմպոզիտոր եւ այնուհետեւ նաեւ իբրև դիրիժոր, այնուհետեւ դոկտորականը եղավ իբրև կոմպոզիտոր եւ երաժշտագետ, այնուհետեւ պաշտպանեցի իմ տեխնացուական ատենախոսությունը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում եւ պաշտպանություն անցավ միաձայն, բոլորս գիտենք թե ինչ բարդ է միաձայն կողմ քվյարկող հանձնաժողով ունենալ։ Այո, հատկապես մեր կոնսերվատորիան։ Ինչու՞, որովհետև այնտեղ իսկապես մասնագետներ կան։ Այո, մասնագետներ, որոնք անձնվիրաբար ծառայում են իրենց գործին առանց կոմերցիոն եւ շահագիտական ակնկալիքների, որովհետեւ այդ ոլորտներում գումարը որոշիչ չէ, գումարը առանձնապես չկա եւ հետեւաբար մարդկանց ոգեւորում ու առաջեթանում հենց իրենց դիրքորոշումներ, իրենց սկզբունքայնությունը եւ որևէ կերպ չեն ուզում դեմ գնալ իրենց սկզբունքայնությանը, որովհետեւ այլ ընտրանքային բաներ առանձնապես չունեն։ Սա միակ բանն է, որ իրենց հոգեվոր ցնծություն ու խանդավառություն է տալիս։ Այո, եւ այն դաշտն է, որտեղ նրանք փորձում են պահպանել որակ։ Այո, եւ ստացվում է։ Շատ լավ։ Իսկ երկը, երկեցողությունը։ Երկեցողությունը անշուշտ լի կոնսերվատորիայում պարապելով մեծագույն վոկալիստների հետ, թե արական սերի, թե իգական սերի, որովհետեւ միշտ կարևորել եմ երկու սերից էլ ստանալ յուրահատուկ մոտեցում, որտեղ բոլորս գիտենք, դուք էլ շատ լավ գիտեք, որ տղամարդիկ եւ կանայք բոլորին այլ կերպ են դասավանդում երկեցողությունը, պայմանավորված նաեւ ֆիզիոլոգիական առանձնահատկություններով։ Ինձ դասավանդել է թե Արաքս Դավթյանը, թե Գոհար Գալաչյանը, թե Վալերի Ապրեսովիչը, թե Բարսեղ Թումանյանը, շատ-շատ տարբեր մարդկանցից ես ստացել եմ, Գեղամ Գրիգորյանը, տարբեր մարդկանցից ստացել եմ ուրեմն շատ կարևոր գիտելիքներ, որոնք համախմբվելով իրար հետ կարծում եմ որոշակի արդյունք են տվել, բայց իհարկե ինձ համար ամենակարևորն այն եղել, որ ես այդ պատիվը ունեցել եմ եւ հնարավորությունը նաեւ ունեցել եմ, որովհետեւ ամեն մեկին բախտ չի վիճակվում այդ օրինակ մեծ վոկալիստների հետ միևնույն ժամանակ նույն դասարանում գտնվել ու աշակերտել նրանց ու սովորել նրանցից։ Շատ լավ, շատ լավ։ Եվ սկսվեց կարելի ասել երգչի կարիերան, դուք ընդունում եք դա։ Կարծում եմ հենց սկզբից սկսեց երգչի կարիերան, որովհետև դեռ 8 տարեկանից ես երգում էի պապիկիս նախաձեռնությամբ, որ ինձ տանում էր տարբեր երգչախմբեր, եւ երգչախմբային գործունեությունը ասեմ, որ իր շատ կարևոր ազդեցությունը թողեց թե իմ լսողության վրա, թե հարմոնիկ ներդաշնակ ուրեմն պատկերացման վրա երաժշտության, որովհետև երգչախմբում ներդաշնակ մանկական թե պատանեկան երգչախմբում էի։ Մանկական ու պատանեկան, որովհետև սկսվեց ամեն ինչ Տաթև երգչախմբով, մայստրո Վաչակն Նավասարդյանի ղեկավարած, այնուհետև շարունակվեց Տիգրան Հակեկյանի հանրահայտ հայ փոքրիկ երգիչներ երգչախմբում։ Շատ լավ։ Ու տարիներ շարունակ, այնուհետև արդեն սկսեցի հանդես գալ որպես մեներկիչ եւ ընթացքում նաեւ ստեղծագործում էի, գրում էի երգեր, այդ ժամանակածածում դեռ միայն երգեր։ Այ դպրոցական տարիներին սկսեցի ստեղծագործել նաեւ կամերային դաշտում, կամերային երաժշտության դաշտում եւ արդեն կոնսերվատորիայում իմ սիրելի դասախոս Մարտուն Իսրայելյանի ղեկավարությամբ արդեն նաեւ սիմֆոնիկ եւ այլ ժանրերում։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ ես հիշում եմ, որ դուք երգում էիք նաև
Մոսկվայում, ԽՍՀՄ տարբեր քաղաքներում, տարբեր պաշտոնական եւ պատասխանատու համերգների ընթացքում ես հիշում եմ նույնիսկ Յոսիֆ Կաբզոնի հետ շատ գեղեցիկ համերգ տեղի ունեցավ։ Այս ամենը միթե խթան չհանդիսացա, որպեսզի դուք շարունակեք եւ ավելի ու ավելի Ես պիտի ասեմ, որ այդ ամենը շատ գայթակղիչ էր։ Պիտի նաեւ ասեմ, որ ես մշտապես այդ բառը չեմ սիրում օգտագործվել, բայց օգտագործվել եմ ոչ թե դասական, այլ պետական նշանակության միջոցառումներում։ Այսինքն խնջույքը խնջույք, ուրախություն ուրախություն, բայց երբ որ կար պետությունը ներկայացնելու, երբ գալիս էին նախագահներ, վարչապետեր, ազգային ժողովի նախագահներ, պետական այրեր եւ կարիք կար պետությունը ներկայացնել հավուր պատշաճի, այն նկատի ունեմ արվեստը, այդ բոլոր միջոցառումներում ինձ ներգրավում էին։ Ես ինձ միշտ համարել եմ ոչ կոմերցիոն երաժիշտ ու երգիչ, ասել է թե մեծ գումարներ չեմ վաստակել իմ երգեցողությամբ ու երաժշտությամբ, որովհետեւ բնականաբար ոչ խնջույքների, ոչ հարսանիքների եւ այլ նմանատիպ միջոցառումների չեմ մասնակցել, բայց հոգեվոր մեծ բավականություն եմ ստացել հաշվի առնելով այն հանգամանքը, որ միշտ այդ օրինակ միջոցառումներում եղել եմ հենց առաջին, եթե ոչ երրիակի, ապա առաջին հնգյակի մեջ, որոնք որ պիտի ներկայացնեն երկիրը։ Ուզում էի այդ ուղությամբ ավելի խորանալու շարունակել, բայց գիտեք, հանգամանքներն այնպես էին, որ թե գումարային խնդիրներ կային, թե այդ ժանրի եւ այդ ոճական երաժշտության խնդիրներ կային, որովհետեւ ես երգում եմ հիմնականում ռազմահայրենասիրական ոլորտում, երգերն ուղված պետությանը, երկրին, հայրենիքին, զինվորին, գեներալին, սպային, իսկ այդ երգերը առիթից առիթի դեպքում են միայն օգտագործվում։ Մնացած բազմաթիվ առիթների ժամանակ դրանք տեղին չեն, հետեւաբար դրանցով մասնագիտական գործունեություն ծավալելը, եթե իհարկե դու Յոսիֆ Կոբզոնը չես, բայց մենք պիտի հասկանանք, որ Յոսիֆ Կոբզոնը ուրիշ սերնդի եւ ուրիշ դարի եւ ուրիշ ԽՍՀՄ պետության հա ներկայացուցիչ էր։ Իսկ իրենից հետո մենք տեսնում ենք, որ այդ դաշտը այդպես էլ կարծեք թե թափուր մնաց, թե ինձ միշտ համեմատում էին, ասում են հայկական Կոբզոնը դու ես լինելու նրա շարունակող եւ այլն եւ այլն, բայց մենք պիտի հասկանանք, որ ժամանակաշրջան փոխվեց եւ մեր ժամանակներում այլևս այդ երաժշտությունը չդարձավ այնքան պահանջված ու այնքան կարեւոր եւ այնքան ժամանակ կից, ինչպես որ այն էր նույն Յոսիֆ Կոբզոնի ժամանակահատվածում։ Շատ լավ։ Ես ստիպված չեմ ուզում ասել հետադիմական, որովհետեւ դա երբեք չի կարող լինել հետադիմական, բայց միևնույն ժամանակ ոչ ակտուալություն է եւ այս դեպքում կարելի ասել անհրաժեշտությունը։ Այո։ Մի քիչ ավելի երբ թուլանում է արվեստի որոշակի ուղղության, այդ դեպքում այն բնականաբար զիջում է մյուսներին եւ այդպես իսկ հելացի մարդիկ ճիշտ ժամանակին զգում են դա եւ կարողանում են մի քիչ ավելի փոխել ձևը, ոչը, բովանդակությունը։ Ես ստիպված եմ ընդհատել մեր հարցազրույցը կարճատև գովազդային դաթարով, այնուհետև կվերադառնանք ստուդիա եւ կշարունակենք մեր հարցազրույցը մեր պատվարժան Մարատ Հայրապետյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Հազար 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenox Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ։ Գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։
SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավորապական։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ ներսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք կրկին վերադարձանք հայ շոուի տաղավար եւ հիշեցնեմ, որ մենք այսօր զրուցում ենք Մարատ Հայրապետյանի հետ։ Եվ այսպես, մենք կանգ առանք կոմունիստական իդեոլոգիայի կամ ասենք պետության, պետականության գովերքման եւ այլնի այս ամբողջ դասական երկեցողության եւ տեսակի վրա եւ շատ հետաքրքիր է ինքը ձեր ձևակերպումը։ Ես ինքս ճիշտ ասած այդպես չէի սպասում, ես կարծում էի, որ մի քիչ ավելի խորն է ձեր ցավը որպես արտիստ, բայց ես տեսա, որ դուք շատ ավելի ռեալիստ եք, քան իրականում հանդիսատեսին թվում է, որը շատ ավելի հաճելի է, երբ տեսնում ես, որ արվեստագետը սթափ է զգոն, կտրված չի գետնից եւ շատ լավ հասկանում է ինչ դերը, հասկանում է թե ինչ տեղի ունենում։ Ունենք այն ինչ ունենք, ինչպես ասում են, պիտի ընդունենք եւ համակերպենք այդ մտքի հետ։ Ես ուզում եմ մի քիչ այսպես հպանցիկ խոսել այս էմիգրացիոն ճանապարհի մասին, այնինչ դուք կնախընտրեք, ես չեմ ուզում կոնկրետ հարց տալ, այնինչ դուք կնախընտրեք ասել, կամի բան, որ էմիգրացիայի հետ միասին ձեզ օգնեց կամ խանգարեց հաջորդ մասնագիտությունն ընտրելու հարցում։ Ես նկատի ունեմ բժիշկը։ Այո, ասեմ, որ ես երբևէ որևէ մեկից որևէ տեսակ գաղտնիք չունեմ, առհասարակ գաղտնապահ մարդ չեմ ինքս համարում։ Դե որովհետև ճշմարտախոսեմ եւ սիրում եմ հանրային մարդ եք, դուք որքան փորձեք ցածնել, միևնույն է, մեր հրոստատիտողը կիմանա։ Կբացահայտի։ Ես միշտ ճշմարտությունն եմ ասում ու գնահատում եմ ճշմարտախոս մարդկանց ու ասեմ, որ Հայաստան Միացյալ Նահանգների միգրացիոն ճանապարհը պարզապես տեղի ունեցավ այն հանգամանքից ելնելով, որ ես ուղղակի շահեցի գրին քարտ, շատ անսպասելի, որևէ կերպ նախապատրաստական ինչ-որ գործունեություն չծավալելու արդյունքում հենց ուղղակի ստացվեց։ Եվ որ երկար ժամանակ չէի մտածում այդ ուղությամբ, բայց քանի որ ստացվեց, ասացի լավ, կարելի է փորձել գնալ տեսնել ինչ կարող եմ անել։ Այդ ընթացքում եւս, երբ ես ունեի գրին քարտ, երկար տարիներ դեռևս շարունակում էի լինել Հայաստանում, ստեղծագործել այնտեղ, աշխատում էի մշակույթի նախարարությունում, բոլորը շատ քաչ գիտեն, մշակույթի նախարարի խորհրդականն էի, այնուհետև տեղափոխվեցի այստեղ, որոշակի ժամանակ աշխատեցի հյուպատոսանում որպես հյուպատոսի խորհրդական։ Այդ էմիգրացիոն ճանապարհը ինձ համար դժվար չէր, որովհետև շատ սահուն էր եւ դժվար չէր, որովհետեւ ես շատ լավ գիտակցում եի ես որտեղ եմ, ինչ փուլում եմ ու ուր եմ գնում։ Ես միշտ ասում եմ, որ խնդիրներ առաջանում են այն ժամանակ, երբ դու A կետից տեղափոխվում ես B կետ, բայց ուզում ես այդ B կետում ունենալ A-ին բնորոշ միջավայր։ Դու պիտի հասկանաս, որ եթե A կետից տեղափոխվել ես B կետ, B-ում պիտի ունենաս B-ին բնորոշ միջավայր։ Հետևաբար, եթե միջավայրը, երկիրը, պետությունը, ժամանակահատվածը որոշակի առումով ստիպում է քեզ որոշակի մոդիֆիկացիայի ենթարկվել, փոփոխությունների ենթարկվել, դու դա պիտի անես, որպեսզի քայլես ժամանակին, ուրեմն համապատասխան ու չսկսվի այն ընկճախտը, որը մենք տեսնում ենք հազարավոր մարդկանց մոտ, ովքեր որոշակի դիրք են զբաղեցնում Հայաստանում, այնուհետև գալիս են Միացյալ Նահանգներ, չեն համակերպում մշակութային շոկը։ Այո, չսկսում այդ շոկը, չեն համակերպում իրենց ցանկավճակի հետ, ընկնում ընկճախտի մեջ, դեպրեսիոն իրավիճակներ, ուզում են հետ դառնալ եւ այսպես դառնում են ոչ այնտեղ, ոչ այնտեղ, մի ոտք էստեղ, մի ոտք այնտեղ ու այդ տարուվերո իրավիճակի մեջ։ Շատ լավ։ Ին պարագայում այդ խնդիրը չկար եւ երբ ես տեղափոխվեցի այստեղ, այդ ընթացքում դեռևս որ գալիս գնում էի, այդ ընթացքում սովորում էի սննդաբանություն։ Սովորում էի էլի պարզ պատճառով, որովհետև ինքս ունեի առողջական խնդիրներ, որոնք որ ուզում էի շտկել։ Եվ դրանք չէին ստացվում շտկել կոնսերվատիվ մեթոդներով։ Ես բազմիցս նշել եմ, որ ծնվել եմ
այնպիսի ընտանիքում, որտեղ ելու մուտ են ունեցել պետ երկրի ամենաազդեցիկ ու ամենալուրջ բժիշկները, որովհետև բժիշկների ընտանիքում եմ ծնվել, պապիկս եղել է շատ հայտնի նյուրոլոգիստ, նյարդաբան, ստեղծան։ Իմ կնքահայրը շատ հայտնի բժիշկ է, իմ ծնողների կնքահայրը շատ հայտնի բժիշկ է, բժիշկներ, որոնց ձեռքի տակ հազարավոր բժիշկներ են աշխատում։ Հետևաբար իմ մոտեցումները բժշկության, էլ եմ ասում, 6 տարեկան է արդեն ուզում էի դառնալ, հա, այսինքն շատ վաղուց եւ փոքր հասակից արդեն ձևավորված ցանկություն էր։ Բայց երբ եկավ մի փուլ, որ ես գիրացել էի, ունեի լյարդի հետ կապված, նյարդային, որոշակի առողջության հետ կապված, նյութափոխանակության հետ կապված խնդիրներ, քրոնիկ ջերմություն եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն լուրջ խնդիրներ, որոնք ցավոք սրտի կոնսերվատիվ մեթոդներով եւ կոնսերվատիվ բժշկության մեթոդներով չեն լուծվում եւ երբ մի պահ ես հասկացա, որ այդ խնդիրները այլևս այսպես թողնել չի կարելի, ես պիտի որևէ բան փոխեմ իմ կյանքում, ինչ կա հայտնի ասացվածք չէ, թե ուզում ես ունենալ մի բան, որը չունես, պիտի անես մի բան, որը երբեք չես արել, եթե չեմ սխալվում, Էյնշտայնն է ասել, եթե չեմ սխալվում։ Ուրեմն որոշեցի անել մի բան, որը չեմ արել, ու սկսեցի զբաղվել ուրեմն սննդաբանությամբ եւ բուսա բուժությամբ չասեմ, բայց ուսումնասիրելով բույսերը։ Դա նաև գալիս է մյուս պապիկից, որովհետև մյուս պապիկը շատ հայտնի ֆիզիկոս էր, բազմաթիվ ֆիզիկայի գրքերի հեղինակ, Էռնեստ Բարխուդարյան, բայց նա միևնույն ժամանակ, ինչպես անգլերեն ասում են, self-taught herbalist, այսինքն ինքնուսուց կամ ինքնուս բուսաբան, այսպես ասեմ։ Ես հիշում եմ, երբ այդ պապիկից հետ մենք միասին գնում էինք վայրի բնության մեջ, հավաքում էինք տարբեր տեսակի խոտեր, ծաղիկներ, գալիս էինք տուն, թեյեր էինք սարքում, թուրմեր էինք սարքում, չորացնում էինք, այսինքն նկարտումները, ցանկությունը, տենդենսը կար դրա նկատմամբ։ Եվ ես սկսեցի խորքային առումով ուսումնասիրել սննդաբանությունը եւ բուսաբուժությունը, ճամփորդել աշխարհի տարբեր երկրներով եւ կորած տեղերում հայտնվել, որտեղ մարդիկ քիչ են լինում, և այդ ընթացքում հսկայական ինֆորմացիա, հսկայական ծավալի ինֆորմացիա ու գիտելիքների պաշար ստացա։ Ես միշտ կեսկատակ կեսուրջ ասում եմ, ինձ որևէ բանով որպես հոբբի, որպես նախասիրություն զբաղվել չի կարելի, որովհետև ցանկացած բան, եթե դուք ինձ տակ որպես հոբբի, եթե ասեք, որպես հոբբի արի գոլֆ խաղալով զբաղվի, ես վախենում եմ դառնամ գոլֆի չեմպիոն։ Այսինքն այո, ես դա կվերաճեմ, կվերածեմ ընթացքում մասնագիտության։ Այսինքն չեմ կարողանում ուղղակի սահմանափակվել նախասիրության դրամաբանությամբ։ Եթե մի բան զբաղվում եմ, որը պիտի այն ճիշտ ներկայացրեցի, մարդ, որը որևէ հարցում դելետանտ չէ, եթե խոսում եմ մի բանից, ուրեմն նա պրոֆեսիոնալ է, որը ողջունելի է։ Ես ներողություն եմ խնդրում եւ պետք է եւս մեկ անգամ ընդհատեմ մեր հարցազրույցը կարճատև գովազդային դաթարով, այնուհետեւ շատ վերադառնանք ստուդիայով, կշարունակենք մեր հարցազրույցը մեր հարգարժան Մարատ Հայրապետյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Ազորին 985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing։ Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenox Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ։ Գեղեցկացրեք ձեր օրը։ Եթե ձեր երեխան դժվարանում է ինքնուրույն կատարել տնային աշխատանքը, ունի հավելյալ օգնության կարիք կամ պարզապես ցանկանում է ամրացնել իր մաթեմատիկայի, բնական գիտությունների, հայոց լեզվի, անգլերենի կամ այլ օտար լեզուների գիտելիքները, ուրեմն առանց հապաղելու զանգահարեք 818-671-7986 SNL Academy և գրանցեք ձեր երեխային։ Մենք ունենք նաև տրանսպորտային ծառայություն։ SNL Academy, կառուցեք ձեր երեխայի լուսավոր ապագան։ Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, խոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։
Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։ Մենք կրկին վերադարձանք հայ շոուի տաղավար և ես հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք Մարատ Հայրապետյանի հետ, իսկ զրուցում ենք ամենատարբեր թեմաներով։ Եվ այսպես շարունակում ենք մեր սննդաբանության և բուսաբուժության թեմա։ Եվ իմ ջանոց, երբ դեռ երկարվեստով էի միայն զբաղվում, միշտ ասում էի, եթե լավ երաժիշտը ունակ է մուրթը բուժել մարդու հոգին, ապա լավ բժիշկը ունակ է բուժել մարդու մարմինը։ Եվ ես մինչև օրս էլ կարծում եմ, որ այդ ներդաշնակությունը հոգու, մտքի ու մարմնի շատ կարևոր են։ Այսինքն ունենալ միայն ուժեղ մարմին և ունենալ ոչ ուժեղ կամ ոչ առողջ միտք ու հոգի, սա թերևս արդյունքի բերել չի կարող։ Այդ երեքը պիտի դեր ներդաշնակ։ Ինքը փաթեթ է։ Այո։ Ամեն ինչ պետք է տեղում լինի։ Ես ուզում եմ մի քիչ ավելի այսպես պրակտիկ կարողանանք խոսել ձեր բժիշկ, բուսաբան, սննդաբան մասնագիտությունից, եթե կարելի է, որովհետև հետաքրքիր է մեր հեռուստադիտողին տեսնել իրենց հարազատ Մարատ Հայրապետյանին, որը մի քանի տարի առաջ երգում էր և ծառայում էր ժողովրդին, մշակույթի նախարարությունում, և այսօր նա բժիշկ է և լուրջ բժիշկ, որին դիմում են շատ ու շատ մարդիկ, որոնք իսկապես ունեն նրա կարիքը։ Եթե կարելի է բժիշկ բարի հետ կապված միջոցով որոշակի մտավախություններ են երբեմն առաջանում, երբեմն ասում ենք բժիշկ, մենք համենայն դեպս Միացյալ Նահանգներում միշտ նկատի ունենք medical doctor հասկացողությունը, այսինքն թարգմանելուց սխալ մի բան ասացում բժշկական բժիշկ, բայց այնուամենայնիվ, այսինքն այն բժիշկները, որոնք որ դեղորայքով և քիմիական ճանապարհով են լուծում, բայց իրականում բժիշկ հենց նշանակում է մարդ, որը ի վիճակի է մարդուն բուժել։ Հիմա ինչ ճանապարհով, այստեղ սա երկրորդական է, որովհետև եթե բուժում ես թեկուզ էներգիայով կամ որևէ սարքավորումներով, լույսով, ջրով, կարևոր չի ինչով ես բուժում, եթե կարողանում ես մարդուն բուժել, ուրեմն բժիշկ ես, եթե չես կարողանում բուժել, բժշկելու մասին է խոսքը, անկախ քո լայսենսից և սերտիֆիկատներից, եթե չես կարողանում բուժել, ուրեմն չես կարողանում բուժել, ել կապ չունի ինչ լայսենս ունես։ Մի քիչ փակագծերը կբացեք, մի քիչ կներկայացնեք, ինչպես է տեղի ունենում այս պրոցեսը և ինչի մասին է խոսքը։ Ասեմ, որ հյուպատոսանից անմիջապես հետո ես 3 տարի աշխատեցի մի կենտրոնում, որտեղ աշխատում էին բժիշկներ, այն նաև medical doctor-ներ, և այնտեղ զբաղված էի միայն սննդաբանությամբ, այսինքն nutrition-ով, ինչպես ասում են, կազմում էի համապատասխան։ Իդեպ, մեր հայ շոուն եռալեզու է, վստահ կարող եք անգլերեն տերմիններ օգտագործել, ռուսերեն, մեր հեռուստատեսողը եռալեզու։ Հրաշալի, երբ զբաղվում էի սննդաբանությամբ nutrition-ով, այդ կլինիկայի այցելուներին համար կազմում էի նրանց սննդակարգը, հաշի առնելով նրանց առանձնահատկությունները։ Տարիներ հետո, երբ հնարավորություն եղավ ինքնուրույն գործունեություն ծավալելու, և ոչ միայն ինքնուրույն, որովհետև այդ ժամանակահատվածում այդ կլինիկայի ուրեմն կլինիկան տեղափոխվեց ուրիշ տեղ, և ես որոշեցի, որ սա երևի թե նշան է կամ հնարավորություն է, որպեսզի ես այս նույն կենտրոնը վերափոխեմ ամբողջությամբ ալտերնատիվ առողջության կենտրոնի, և ինչպես մենք անգլերեն մենք ասում holistic health, այսինքն ամբողջական առողջության, ոչ թե մասնակի, որտեղ մենք գիտենք, որ conventional բժշկության մեջ, այսինքն կոնսերվատիվ բժշկության մեջ երբեմն մոտեցումները մասնակի են, ծրկի բժիշկ, ոտքի բժիշկ, աչքի բժիշկ, ալտերնատիվ բժշկության մեջ դրանք առավել ամբողջական են, որովհետև մենք հասկանում ենք, որ այդ մասերը իրար փոխկապակցված են, և մի մասը բուժելուց առաջ պետք է ամբողջությամբ հասկանալ ինչ է կատարում օրգանիզմը, որովհետև միշտ չի, որ գլուխը ցավում է գլխիդ պատճառով, հա, գլուխը կարող է ցավալ արթիդ պատճառով։ Շատ լավ։ Հետևաբար գլխացավի պարագայում տալ գլխացավի տեղ, այնքան էլ ճիշտ չի, և ավելի ճիշտ է խորանալ, հասկանալ ինչու է գլուխը ցավում, և փորձել արմատախիլ անել խնդիրը, այսինքն երբեմն դրան համար ուրիշ տերմին էլ կա անգլերենում օգտագործվում, functional medicine, այսինքն ֆունկցիոնալ բժշկություն, և խորանում ես ներքին իրավիճակների մեջ, փորձելու վերհանել այդ ամենը և հասկանալ ինչն է սկզբնախբյուրը, ինչն է սկզբնական պատճառը, որ մարդը ունի այս խնդիրը, ոչ թե գնալ և խնդիրը փորձել փոխել։ Այսինքն ոչ թե ցավազրկել, այլ բուժել։ Այլ բուժել,
Այո։ Այնուհետև հիմնադրեցի առողջության պահապանա կենտրոնը, որը կոչվում է The Guardian of Health, այսինքն առողջության պահապանը։ Այդ նախադասությունը կամ բարակապակցությունը շատ հետաքրքիր իմաստաբանություն ունի, ոչ թե առողջության պահապանը, որովհետև ես եմ ուզում դառնալ որևէ մեկի առողջության պահապան, այլ որովհետև իմ այցելուներին եւ մեր կլինիկայի այցելուներին մենք անգլեն շատ լավ ձևակերպում ասում we're empowering you with the knowledge. Այսինքն մենք ձեզ հզորացնում ենք, տալիս ենք այնքան գիտելիքներ, որպեսզի դուք ի վերջո կախված չլինեք որևէ մեկից, ոչ բժիշկից, ոչ բուսաբուժից, ոչ նատուրոպաթից, ոչ սննդաբանից, դուք ձեր օրգանիզմը, դուք ճանաչեք ձեզ եւ դուք ինքներդ կարողanak դառնալ ձեր առողջության պահապանը, անշուշտ դիմելով մասնագետների եւ ստանալով նրանց ավելի մասնագիտական հղկված օգնությունը, բայց դուք ինքներդ կարողanak խնամել եւ հոգտանել ձեր թե ֆիզիկական, թե հոգեվոր շուկան մարմնի մասին։ Եվ գործունեությունը հիմա ծավալվում է այդ կենտրոնում եւ այն ծավալվում է բավականին բարձր մակարդակի վրա, բացի սննդաբանությունից մենք ուրեմն բնաբուժություն ենք իրականացնում, հետեւաբար որոշ խնդիրներով դիմող մարդկանց, մենք փորձում ենք այ խորանալ նրանց սկզբնաղբյուրի մեջ եւ հարցերը լուծել հենց այդտեղ։ Ունենք սարքավորումներ, գեր ժամանակակից սարքավորումներ, որոնք իսկապես արդյունավետ են շատ եւ լուրջ ռեզուլտատներ, լուրջ արդյունքներ են տալիս։ Սրանք համախմբելով եւ ասեմ, որ ներգրավել ենք միայն այն մեթոդները, որոնք իսկապես արդյունավետ են եւ տալիս են այնքան երկար սպասված արդյունքները, շատ ուրախ եմ, որ կարողանում մարդկանց օգտակար լինել։ Էլի երբևէ ոչ միտեղ չեմ ասել, բայց քանի որ մեր հարաբերությունները ինձ իմ մոտ էպիստեմոլոգիան, մենք ձեր տանն ենք հիմա նստած, ապա շատ բաց եմ խոսում, թեևս միգուցե կարիք էլ չկա, բայց անանեմ։ Ես բախտագուշակություններին եւ նման բաներին առասարակ վերապահումով եմ մոտենում, չեմ ասում, չեմ հավատում, բայց վերապահումով եմ մոտենում, բայց Հայաստանում իմ ընկերներից մեկը, ով շատ լուրջ զբաղվում է դրանով, իմ ապը մի անգամ նայելով ասաց, գիտես, դու գնալու ես ուրիշ երկիր, եւ զբաղվելու ես բոլորովին այլ մասնագիտությամբ։ Ինձ համար այդ արտահայտությունները լսել մշակույթի նախարարի խորհրդականի աթոռին նստած իմ մեծ ուրեմն կաբինետում շատ տարօրինակ էր, եւ ասաց, զբաղվելու ես այնպիսի գործունեությամբ, որտեղ որ կարողանալու ես մաքսիմալ հնարավորինս օգտակար լինել մարդկանց։ Ծիծաղելի թվացող այդ նախադասությունները կարծես թե մարգարեության նման էին, եւ երբ ես հիմա հետ հայացք եմ նետում, ասում եմ, մտակրկիտ է, չէի հավատում, բայց արի ուտես, որ երբեմն այսպես բաներ ճիշտ դուրս գալիս է։ Հետաքրքիր է, հետաքրքիր է։ Անչափ հետաքրքիր է իմանալ, արդյոք դեղորայք որևէ տեսակի դեղորայք օգտագործվում է այս ամենի մեջ։ Ոչ, մենք ասենք դեղորայք, որը հիմնված է բուսական հիմքի վրա կամ մի բան, թե դեղորայք ասելով մենք միշտ նկատի ունենք լաբորատորիաներում շատ։ Այո, անպայման հապաղ չէ պատկերացնում։ Դեղորայք, այո, ասեմ, որ որևէ քիմիական դեղորայք մեզ մոտ չի օգտագործում, բոլոր դեղորայքերը, եթե այդպես անվանենք նրանց, դրանք բոլորը բուսական, օրգանական, վայրի հավաքած, ԱՄՆ-ում արտադրվող ամենաբարձր լաբորատորիա, ամենահեղինակավոր լաբորատորիաների կողմից ստուգված, վերահաշակված, այո, հսկվող շատ բարձր որակի ու արդյունավետության, նորից եմ գրկնում օրգանական, որտեղ ես ինքս իմ ամեն ինչ իմ կյանքում օրգանական է, սննդակարգից սկսած մինչև ցանկացած բան, եւ դրանք այն բուսական մեթոդներն են, որոնք անձամբ ես եմ կիրառում, տալիս եմ իմ բարեկամներին, իմ ամենամտերիմ հարազատներին, դեպաբար իմ հայրեն լավ բարգա չեմ օգտագործի եթերում, բայց իմ բծախնդրությունը այս հարցի վերաբերյալ շատ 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 է, այսինքն ես եզակի բծախնդրություն ունեմ, եւ եթե ինձ որևէ բան որևէտեղ դուր չգա, անկախ դրա կոմերցիոն տեսանկյունից, գրավչությունից, ես դա չեմ իրականացնի, ու ես ինչպես երաշխության ոլորտում եմ եղել ոչ կոմերցիոն անձնավորություն, չգիտեմ, սա լավ է թե վատ, չգիտեմ, վերջը ցույց կտա։ Նույն բանն էլ կատարվում է ուրեմն բնաբուրության մեջ, ես էլի ոչ կոմերցիոն անձնավորություն եմ, եւ ինձ համար շահը ոչ թե երկրորդական, երրորդական, այլ նույնիսկ 10-րդական չէ, ինձ համար կարևորը մարդուն օգտակար լինելն է։ Այսինքն դու Հիպոկրատի երթումը տվել եք այստեղ միացել նախ։ Ինքս ինձ եմ տվել այդ երթումը, այո, շատ լավ։ Անչափ հետաքրքիր է իմանալ այս ամենի մասին, մանրամասնել, բայց ցավոք մեր
հերոստաժամը սահմանափակ է ժամանակի իմաստով եւ մենք ստիպված ենք հրաժեշտ տալու նորից կրկին, այսպես ասած, հանդիպելու ակնկալիքով։ Եթե ունեք որևէ բան մեր հերոստատիտողին ասելու, խնդրեմ։ Հերոստատիտողներին ես միայն մաղթում եմ լրջորեն զբաղվել իրենց առողջությամբ, որովհետեւ կա մի շատ գեղեցիկ ասացվածք, երբ մարդը ունի առողջություն, նա ունի հազարավոր երազանքներ, երբ մարդը չունի առողջություն, նա ունի ընդամենը 1 երազանք։ Ես մաղթում եմ, որ դուք ունենաք հազարավոր երազանքներ եւ հերթով, կարգով այդ երազանքներին նպատակային ուղղությամբ ուրվագծված կերպով հասնել դրանց իրականացմանը։ Գերազանց։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ հայտնել իմ խորին շնորհակալությունը հաղորդմանը մասնակցելու համար, պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ անչափ, հուսամ, որ մենք կունենանք էլի մի ամբողջ ծվար հարցազրույց արդեն ձեր կլինիկայի վերաբերյալ։ Շատ շնորհակալ եմ այս անկեղծ ու բովանդակալի զրույցի համար։ Շնորհակալ եմ ես։ Դե ինչ, եթերում հայ շոուն էր Հովհանես Բաբախանյանի հետ, AMGA, Armenian Media Group of America հեռուստան գերության եթերում։ Մնացեք մեզ հետ։ ՀԱՀ 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. The new management of Vivaldi Florists and Gifts is introducing exceptionally beautiful floral arrangements which will make your special event truly incredible. We offer delivery in all of Los Angeles. We are located at 536 North Glen Oaks Boulevard, Burbank, California. Call us at 818-955-8686. Vivaldi Florists and Gifts. Make your day incredible. If your child is having any difficulties completing their homework, needs additional educational assistance, or simply wants to improve their math, English, science, Armenian, and any other language skills, you may pick up the phone and call us now at 818-671-7986 SNL Academy to enroll your child in our program. We also provide a transportation service. SNL Academy. Inspire the future. Ողնաշարի խախտման հետևանքով ձեզ մոտ կարող է առաջանալ գլխապտույտ, հոդացավ, մկանային ցավեր, արյան շրջանառության խնդիրներ եւ այլն։ Glendale Physical Therapy and Rehab Center-ի համոզ մասնագետները կօգնեն ձեզ առաջարկելով իրենց բուժման տարբերակները, բարձր տեխնոլոգիայով հագեցած սարքավորումներից մինչև իսկ մանուալ դերսում։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարել 818-246-5200 կամ այցելեք 815 East Colorado փողոց 250 սենյակ Glendale, California։ Ձեր առողջությունը մեր առաջնահերթ խնդիրն է։